Այսօր շարունակում ենք ականատեսիներ Թուրքիայից եկող ազդակների, որոնք բարդ է անվանել դրական։ Բրյուսելում վանդալիզմի է ենթարկվել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված խաչքարը, խաչքարի վրա կարմիր գույնով պատկերվել է թուրքական ազգայնական շարժում կուսակցության սիմվոլիկան։ Ըստ էության, վանդալիզմի այս ակտը խրախուսվում է պաշտոնական Անկարայի կողմից։ Ազգայնական շարժում կուսակցությունը 2015 թվականից հանդիսանում է Էրդողանի արդարություն և զարգացում կուսակցության դաշնակիցը։ Ապրիլի 24-ին Թուրքիայի արտգործնախարարը Ուրուգվայում ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված միջոցառման մասնակիցներին ավտոմեքենայի պատուհանին ցույց տվեց ազգայնական նեոնացիստական գորգայլեր կազմակերպությունը խորհրդանշող ժեստը։ Գորգայլեր կազմակերպությունը հանդիսանում է ազգայնական շարժում կուսակցության առավել ռադիկալ երիտասարդական թևը, որն իր նպատակներին հասնելու համար կիրառում է բռնություն։ Իսկ կազմակերպության նպատակն է ստեղծել Բալկաններից միջին արևելք ձգվող մեծ թուրանպետություն, որը կմիավորի թուրքական բոլոր ժողովուրդներին Թուրքիայի լիդերության ներքո։ Ազգայնական շարժում կուսակցության և Էրդողանի կուսակցության դաշինքը ըստ էության լեգիտիմացնում են գորշկայլերի գաղափարախոսությունը թուրքական հասարակության ներսում։ Կան բազմաթիվ վկայություններ թուրք բարձրաստիճան պաշտոնյաների սերտ կապերի մասին գորշկայլերի հետ, ինչպես նաև գորշկայլերի սիմվոլիկան կիրառվում է բավականին բարձր մակարդակում Թուրքիայում, այդ թվում նաև Էրդողանի կողմից։ Գորշկայլերի կողմից իրականացված ամենահայտնի հաբեկչություններից է Հռոմի Հովհաննես Պողոս II պապի դեմ մահափորձը։ Գորշկայլերը բողոքում էին Բենեդիկտ 16-րդ պապի Թուրքիա Այցի դեմ։ Գորշկայլերը ստանձնել են Սիրիայում Թուրքիայի կողմից խոցված ռուսական կործանիչի օդաչու իսպանության պատասխանատվություն։ Ընդհանրապես գորշկայլերը բավականին ակտիվորեն ներգրավված էին Սիրիայի քաղաքացիական պատերազմում, այսօր արդեն կռվում են Ուկրաինայում, բավականին ակտիվ են նաև Կիպրոսում և Չինաստանում։ Վերջին տարիներին գորշկայլերի թիրախում հայտնվել են առավելապես ազգային փոքրամասնությունները, ինչպես նաև կրոնական փոքրամասնությունները, որոնք կարող են ունենալ հակաթուրքական դրսևորումներ, ինչպես օրինակ Թուրքիային հայոց ցեղասպանություն իրականացնելու մեջ մեղադրելը։ Այս համատեքստում պատահական չէ, որ հայերը ևս գտնվում են գորշկայլերի թիրախում։ 2012 թվականին, օրինակ, գորշկայլերը Ստամբուլում բողոքի ակցիա էին անում հայոց ցեղասպանության տարելիցը նշելու դեմ։ Ավելի վաղ պայթեցրել էին Փարիզի արվարձանում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված հուշարձանը։ Կան պնդումներ նաև, որ Հրանտ Դինքի սպանությունը գորշկայլերի ձեռքի գործն է։ Հայ-թուրքական հարաբերություններն այսպես կոչված առանց նախապայմանների կարգավորելու ներկայիս գործընթացի վերաբերյալ գորշկայլերի վերաբերմունքը հասկանալու համար բավական է հիշել գորշկայլերի կողմից 1979 թվականին Միլիետ թուրքական թերթի խմբագրի սպանությունը, որը կողմ էր հանդես եկել Հունաստանի հետ հարաբերությունների կարգավորմանը։ Մեկ այլ թուրք լրագրող սպանվել էր Կիպրոսի հանդեպ Թուրքիայի քաղաքականությունը քննադատելու համար։ Գորշկայլերը մահափորձ էին կատարել Թուրքիայի վարչապետ Օզիլի դեմ Հունաստանի հետ հարաբերությունները կարգավորելու քաղաքականություն վարելու համար։ Ուստի անհրաժեշտ է նման պայմաններում գնահատել Թուրքիայից եկող իրական ազդակների, իսկ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացի ամենաակնառու պատկերը թերևս Չաուշօղլուի ցույց տված ժեստն է։